Եթերում լուրերի թողարկումն է, բարև ձեզ։ Այսօր առաջին նիստն է գումարել Աղթալա խոշորացված համայնքի նորանտեր ավականին։ Օրակարգում ներառված էր 8 հարց, նիստին ներկայ էին ավականու բոլոր 11 անդամները, ինչպես նաև Լոռու փողմարզպետը, մարզպետարանի աշխատակազմի թիմ վարչության ղեկավարն ու բաժնի մասնագետներ։ Նորընտիր ավականու անդամներին շնորհավորեց Լոռու փողմարզպետ Արսեն Դարփինյանը։ Ձեր աշխատանքից կախված է մեր Աղթալա խոշորացված համայնքի հետագա զարգացումը, հաջողությունները։ Դուք պետք է ոչ թե գաք ժամանակ անցկացնելու համար ձեր բացասնեք կամ դեմի կամ կողմը գնալ, այլ շատ ակտիվ աշխատեք։ Օրակարգի հարցերին անցնելուց առաջ տեղի ունեցավ երթման արարողություն։ Ես ստացնելով Վերդոր Մարզի Աղթալա համայնքի ավականու անդամ իրազրությունները, երթվում եմ իմ ամբողջ գործունեության ընթացքում առաջնորդելով հրաս համանրությամբ ու օրենքով անշեղոր եմ պահպանել մարդու իրավունքներն ու ազատությունները, գործել իննպաստ համայնքի զարգացման և բարգավաճման, նրա բնակիչների բարության և բարեկեցության, որի համար ստորագրում եմ։ Առաջին հարցով հաստատվեց նիստի օրակարգը, ապա համայնքի ավականին ընդունեց գործունեության կանոնակարգը, հաստատեց Աղթալա համայնքի կազմում ընդգրկված բնակավայրերի վարչական ղեկավարների նստավայրերը։ Նախկին վարչական շենքերում մնալու են, նախկին ասենք իրենց համայնքապետանը, որպես վարչական ներկայացուցիչ լինելու են։ Օրակարգի մյուս հարցը Աղթալայի համայնքապետարանի աշխատակազմ համայնքային կառավարչական հիմնարկ հիմնադրելու մասին էր, իսկ հաջորդ հարցը նորաստեղծ հիմնարկի կանոնադրությունը հաստատելու մասին։ Աղթալայի համայնքապետարանի աշխատակազմը 33.5 տասնորդական միավոր հաստիկ կունենա։ Օրակարգի 6-րդ հարցով էլ հաստատվեց աշխատակազմի աշխատակիցների թվականակը, հաստիքացուցակը և պաշտոնային դրույքաչափերը։ Վարչական ղեկավարների աշխատավարձերը հրապարակեց համայնքի ղեկավարը։ Ամենաբարձր աշխատավարձը կստանա ճոճկան համայնքի վարչական ներկայացուցիչը, կախված համայնքի բնակչության թվից։ Վարչական ղեկավար ճոշկանին 210,000, վարչական ղեկավար Շամլուգին 180,000, վարչական ղեկավար Մեծայրում 170,000, վարչական ղեկավար Նեղոց 40,000, համայնքի ղեկավարի տեղական 110, խորհրդական 200, ղեկավարի օգնական 200, խորհրդական 150։ Օրակարգի նախավերջին հարցը նախկին համայնքների համայնքապետարանները լուծարելու մասին էր, իսկ վերջին հարցը Աղթալայի համայնքի ղեկավարի վարձատրության չափը որոշելու մասին էր։ Ավականուն առաջարկվում էր համայնքի ղեկավարի հաշվարկային աշխատավարձի չափը սահմանել 320,000 դրամ։ Ավականու անդամները միաձայն կողմ քվեարկեցին այս հարցին, հավելելով, որ լավ աշխատանքի գրավականը բարձր վարձատրությունն է։ Մերի Գոլոլյան, Տիգրան Մարկարյան, Լուրեր։ Խոշորացումից հետո Թումանյան խոշորացված համայնքի բնակավայրերից առաջին անգամ իրականացվում է աղբահանություն։ Տեղադրված 85 աղբամաններն արդեն շահագործվում են, բնակիչների հետ էլ կնքվում են աղբահանության վճարի պայմանագրեր։ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության կողմից Թումանյան համայնքին տրամադրվել է բազմաֆունկցիոնալ տրակտոր, աղբատար ինքնաթափ մեքենաներ և աղբամաններ գյուղական բնակավայրերից աղբի տեղափոխման նպատակով։ 1.5 տարվա ընթացքում խոշորացման հետ կապված, դե ինչպես գիտեք, մեր պիլոտային ծրագիրներ ներդրումներ կան գումարային, ասենք տեխնիկաների ձեռքբերումներ, այդ աղբահանության մեքենաների, այդ կամազ մեքենաների, մեքենաների, տրակտորի, հիմա կանգառների կառուցման աշխատանքներ են ավարտվում։ Տեխնիկան օգտագործվում է նաև ներհամայնքային ճանապարհների հարթեցման նպատակով։ Եթե մյուս տարվանից ես մեր ներհամայնքային գումարները հատկացնեմ Թումանյանի ճանապարհների, նախատեսում ենք նաև մի հատ կրեդիտ առնենք, որ այդ ճանապարհները ամիսի 2-3 անգամ հարթեցնեն, էլի անցանելի կլի, թե չէ ահավոր վիճակ է մեր ճանապարհների հարցը։ Նույն ծրագրով նախատեսվում է նաև գյուղական բնակավայրերին հատկացնել 2 միկրոավտոբուս, դրանք տեղում կլինեն 2018-ին։ 6 համայնքներում կառուցվում են կանգառներ, իսկ տրամադրված տեխնիկայի համար մարտում արդեն իսկ կառուցվել է կայանատեղի։ Ընդհանուր ծրագրի իրականացման համար ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ներդրումը եղել է 157, համայնքի ներդրումը 4 միլիոն դրամ։ Հյուսիսային միջոցով նաև ստեղ Թումանյանը շուկա կանգառ լինելու, որ գյուղա տնտեսական մտերկները բերեն վաճառեն։ Յունիսեֆի հետ նոր ենք, այդ իրանք առաջարկում են գյուղական դպրոց, այդ գյուղը լուրջ հեղափոխություն կլինի։
Լևոն Զավարյանի խոսքով այժմ փորձում են դրամաշնորային ծրագրերով կաթի եւ հատապտուղների վերամշակման արտադրամասերի կառուցման ծրագրեր ներկայացնել։ Կարևոր հեռանկարային ուղղություն են համարում նաեւ туриզմի զարգացումը, հատկապես վրանային։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Եկել է անվադողերը ձմեռայինով փոխարինելու ժամանակը եւ տասնյակ ու նույնիսկ 100 հազարավոր վարորդներ կանգնած են մեծ ծախսեր անելու փաստի առաջ։ Քանի որ նոր անվադողերը շատ թանկ են, վարորդների մեծ մասը ձգտում է ձեռք բերել նորմալ վիճակում գտնվող օգտագործված անվադողեր։ Այդ անվադողերը համեմատաբար ավելի էժան են։ Տեղացած առաջին ձյունը քաղաքի վարորդներից շատերի համար նախազգուշական էր։ Ձմեռը թակում է դուռը, ժամանակն է ամառային անվադողերը փոխարինել ձմեռայինով։ Վարորդներից շատերը ձյան տեղալու հենց հաջորդ օրը նոր անվադողեր գնեցին։ Ոմանք էլ ձմռան գալուն նախապատրաստվել են դեռևս աշնան սկզբին, տնտեսելով թե ժամանակը ու թե ձմեռային անվադողեր ձեռք բերելու համար ծախսվող գումարի մի մասը։ Կինարմատ եմ վախիցս, մի ոտ շուտ եմ առաջ քայլում, որ տեղավորվեմ։ 4-ն էլ փոխել եմ, որովհետև այս տարի որ այդքան եղանակը տաք եղավ, արդեն գուշակում ենք, որ ձմռանը շատ ցուրտ կլինի, ձյունը շատ կտեղա։ Այն մի կերպ հարմարացրեցինք նախորդ գումարը, տնտեսել է, ավելի ճիշտ նիսյով վերցնում ենք, հետո փակվում ենք, հայկական վարիանտ։ Ամառային անվադողերը ձմեռայինով փոխարինելը հավելյալ ու բավականին մեծ ծախսեր է առաջացնում առանց այդ էլ փոքր գումար վաստակող տաքսու վարորդների համար։ Ձմեռային մեկ նոր անվադողը միջինը 25-ից 30 հազար դրամ արժե։ Այդ պատճառով էլ վարորդներից շատերը գերադասում են կիսամաշ անվադողեր գնել կամ փոխում են անվադողերից երկուսը միայն։ Սեյրան Շահվերդյանը Ալավերդի Թումանյան երթուղայինի վարորդն է։ Վստահեցնում է, որ երբեք կիսամաշ անվադողեր չի գնում, քանի որ պատասխանատու է իր ուղևորների անվտանգության համար։ Ու արդեն ձմեռվա պայմանները սկսվում է, ժամանակ են պետք փոխենք, որ ժողովրդին լավ սպասարկենք։ Այս տարի ես օբշի մեքենան թազակներով եմ առել, առաջում չեմ առել, բայց մտադիր եմ երկու տարնելու Հայաստանից։ Թանգա անցած տարի էր հնաղել, այս տարի թանգա, տարես տարի թանգանում է, դետ արդեն իրանց չեմ կարող ասեմ, մոտավորապես մի 5000 է տարբերությունն էլ մա, 30-ից 35000 մի հատ անվադողը, լրիվ նորը։ Նորինոր, իսկ Վրաստանը արդեն կիսամաշներ են, նրանք մի քիչ էժան են։ Ավելի լավ նորը գնես, որ երկար աշխատի, հետո էլ լավ, բայց այնտեղ Վրաստանին էլ դեպի էժանը ժողովրդը փոխվում են, ստիպված են դրան վերոնելու մի բան էլ էժանով։ Ես ընդամենը 15 օրա փոխել եմ, միջև այդ սրդերը ես փոխեցի։ Պարտադիր չի սպասենք, որ նոր ձյունը դնի, նոր փոխենք։ Մեքենա դուրս հանելու համար պետք է իսկապես լավ անիվներ ձմեռային ռեզինի անիվներ, ամեն ինչը պետք է ինքը իր ժամանակին անես, որ ապահովվես ճանապարհ գնալու համար, թե ընտանիքով ես գնում, թե մարդ ես ստանում, պետք է ամբողջ մեքենա լինի կարգավորված, որպեսզի դեպքերի ասպատ չանի մի դեպքի գանք։ Ավտովթարներից խուսափելու համար նաև ճանապարհային ոստիկանության աշխատակիցներն են հորդորում ու կոչանում վարորդներին ժամանակին փոխել մեքենայի անվադողերն ու պահպանել երթևեկության կանոնները։ Վարորդներին կոչ են անում ձմեռային եղանակները սկսվելու հետ միասին անպայման փոխեն մեքենայի անվադողերը։ Հիմնականում վարորդներ կամ փոխում են միայն առջևի կամ հետևի անվադողերը, որը սակայն առիթ է հանդիսանում ճանապարհատրանսպորտային պատահարների։ Խորհուրդ կտանք փոխեն 4 անվադողերը միաժամանակ, քանի որ անսպասելի ձյունը տեղում ու ճանապարհների մերկասառույցի պատճառով ՃԴՊ-ները շատանում են։ Ստեղ այս ճանապարհների ոչ բարվոք վիճակից ելնելով, ռելեֆից ելնելով մեր տարածաշրջանի, պարտադիր է 4 անվադողերով փոխել նոր երթևեկության մասնակից հանդիսանալ։ Էմմա Պետրոսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Այսօր ազգային պատկերասրահի Ալավերդու մասնաճյուղը կրկին հյուրընկալել էր արվեստասերների։ Պատկերասրահում Սիրուն Մկրտումյանի անհատական ցուցահանդեսն էր։ Հայաստանի ազգային պատկերասրահի Ալավերդու մասնաճյուղում ցուցադրված են ծնունդով Թեղուցի 23-ամյա Սիրուն Մկրտումյանի աշխատանքները։ Սա նկարչուհու առաջին անհատական ցուցահանդեսն է, ներկայացրել է 30-ից ավելի աշխատանք։
Նկարչուհու ցուցահանդեսին հավաքվել են նրա հարազատները, նկարիչներ ու արվեստասերներ։ Ծանոթանալով հեղինակի աշխատանքներին, տեսնում եմ, որ նա այս բնագավառում ավելի լավ ձեռքբերումներ կունենա։ Գիտեք ինչ, ուսումնասիրելով նկարները, լուրջ խորություն կա, որովհետև պրոֆեսիոնալիզմի գծեր եմ տեսնում այս նկարների մեջ։ Իր ստեղծագործություններում պատկերել է հիմնականում գյուղն է պատկերել, դա խոսում է նրա գյուղի նվիրվածության մասին, սիրո մասին։ Եթե ինքը դեռ ուսանողական պրոցեսն է անցնում, պարզավոր հիմնականում առաջադրանքներն ունի, բայց առաջադրանքների մեջ արդեն այդ հասունությունը, այդ լրջությունը կա, որ կարող ես արդեն գուշակել, որ ավարտելուց հետո հաստատ ինքը կայացած նկարիչ կարան։ Արվեստի այս ճյուղով սիրունը սկսել է զբաղվել 9 տարեկանից, ավելի լուրջ աշխատանքներ ստեղծել է ուսանողական տարիներին, ավարտել է Փանոս Թերլեմեզյանի անվան Գեղարվեստի պետական քոլեջը, այժմ Երևանի արվեստի ակադեմիայի 2-րդ կուրսի ուսանող է։ Փորձել եմ ցուցահանդեսին ներկայացնեմ այն, ինչ որ իմ մեջ կա։ Հիմնականում նատյուրմորտ, դիմանկար, բնապատկերներ։ Հեղինակի դիմանկարներում նրա հարազատներն են, ընկերները։ Բնապատկերներում հայտնի Թեղուտ բնակավայրն է։ Սիրունը նկարչության մեջ կոնկրետ ուղղություն չնշեց, նկարում է ամեն ինչ դուր է գալիս։ Նկարում եմ խառը, փորձում նկարել ամեն ինչ, իսկ հետո ուղղությունը ժամանակի ընթացքում ինձ թվում է կկոնկրետանա։ Նկարչուհին միայն այս ցուցահանդեսով չի եզրափակվի, ամեն ինչ դեռ արխիվում է, կլինեն նոր աշխատանքներ, նոր ցուցահանդեսներ, իսկ Ալավերդու պատկերասրահում նոր աշխատանքները կցուցադրվեն մոտ 1 ամիս։ Լուսինե Փարսադանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Իսկ Ալավերդու համար մեկ մանկապարտեզում գրքի քննարկում էր Ամերիկա հայ մանկավարժ մեթոդիստ Նորա Ահարոնյանի համահեղինակությամբ Շուշանիկ Նալբանդյանի ճշմարտության նախադուրգ գիրքը մեծ հավանության է արժանացել հատկապես մանկավարժների երիտասարդ ծնողների շրջանում, ովքեր կարծում են, որ այն լավագույն ուղեցույցը կարող է լինել կրթության ոլորտի մարդկանց համար։ Ամիսներ առաջ Ալավերդու Հովհաննես Թումանյանի անվան գրադարանում կայացավ ամերիկահայ մանկավարժ մեթոդիստ Նորա Ահարոնյանի համահեղինակությամբ Շուշանիկ Նալբանդյանի ճշմարտության նախադուրգ գրքի շնորհանդեսն ու քննարկումը։ Գրադարանի աշխատակիցների նախաձեռնությամբ գիրքը քննարկվեց նաև Ալավերդու համար մեկ մանկապարտեզում մանկավարժների, դաստիարակների և ծնողների մասնակցությամբ, քանի որ այնտեղ արծացվում էր դաստիարակչական, հոգեբանական, մանկավարժական դրույթներ, մեծ արձական գտավ ընթերցողների մոտ և որոշեցինք այս անգամ քննարկման աշխարհագրություն ընդլայնել։ Գրքի քննարկումը մեծ ազդեցություն կթողնի մեր հեղինակների հետագա ստեղծագործության վրա։ Կրթության ոլորտի ներկայացուցիչների համար գիրքը նաև ուղեցույց է։ Գրքին ծանոթացել են նաև մանկապարտեզի ծնողները, որոնք տպավորված են հատկապես ընթերցողի հետ հեղինակների անկեղծությունից։ Բոլոր մարդիկ չէ, որ կարող են իրենց ներքինը, ընտանեկանը համընդհանուր դարձնել և դրանով իսկ դասեր տալ մարդկանց։ Այդ իսկ պատճառով շնորհակալություն գրքի հեղինակներին։ Բացի այդ, ասում են, երեխաների դաստիարակության դժվարին գործում գիրքն անպայման կօգնի իրենց։ Երեխաների դաստիարակության, կրթության գործում մոտեցումները փոխվել են, որոնց ծանոթանալը կրթության ոլորտի աշխատակիցների ու նաև ծնողների համար անհրաժեշտություն է։ 70-ականների կանոնները այլևս չեն գործում, նախկին ամեն ինչը հիմա չկա և ապագան ավելի շատ, թե ազատ մտքի, թե տեխնիկայի, թե մեզ ստիպում է, որ մենք փոխենք մեր մտածելը։ Ես իմ մեծացած երեխ ստացած դաստիարակությունը, եթե հիմա նույնը փոխանցեմ իմ երեխային, իմ երեխան կայուն մարդ չի ձևավորվի։ Փոխվել է շատ բան և մենք էլ պետք է փոխենք թե մեր շրջապատը։ Քննարկմանը տեսազանգի միջոցով մասնակցում էր նաև հեղինակը։ Նորա Ահարոնյանը 5 գրքերի հեղինակ է, 1979-ից մշտական բնակություն է հաստատել ԱՄՆ-ում, շուրջ 30 տարվա մանկավարժական աշխատանքը համատեղել է խորհրդատուի աշխատանքի հետ, աշխատել երեխաների ու ծնողների հետ։ Հասցրել եմ կարդալ միայն մեկ գիրք, ճշմարտության նախադուրը, որտեղ նշված էր գերզգային անձի մասին, հիացած եմ, ամբողջովին դրական, մարդկային տեսակները լիովին ճիշտ մեկնաբանված, ծնողները թերթեն հաստատ շատ մտքեր կվերցնեն։
համատեղ համագործակցության արդյունքում մշակույթի կենտրոնի, գրադարանի աշխատողների, անմիջական նախաձեռնությամբ եւ համատեղ մանկապարտեզի աշխատողների համատեղ նախաձեռնությամբ հարկ համարեցինք, որ այս թեման մենք ներառենք մանկապարտեզում մեր դասարակների, ինչու՞ չէ նաեւ մանկավարձողների հետ, որը իհարկե խթանկը հանդիսանա երեխաների անհատի ձևավորման, դասարակչական աշխատանքներում ճիշտ ձևավորելու եւ ընդհանրապես ուղեցույց դառնալու համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից հեղինակը ներկաներին հորդորեց առանց երկմտելու կապվել իր հետ, ուղել անհանգստացնող հարցերը կիսվել խոհերով ու մտահոգություններով, իսկ քննարկման մասնակիցները նշեցին, որ սիրով սպասելու են հեղինակի հետ նոր հանդիպմանը։ Մաղթում եմ ձեզ երկար ու բեղուն գործունեություն ու սպասում եմ սիրով, սպասում եմ ու դալիշն եմ սպասում ձեր հաջորդ գրքին։ Ինձ թվում է, դուք ձեր գիրքը դասագիրք է ցանկացած մասնագիտությամբ, ցանկացած զբաղմունքի տեր մարդկանց համար։ Այստեղ բժշկություն կա, այստեղ բնություն կա, այստեղ մանկավարժություն կա ամենակարևորը։ Իսկ եթե այդ երեքը մի տեղ կա, ուրեմն այդտեղ ամեն ինչ կա։ Գիրքը շատ հետաքրքիր է, այն առումով, որ այստեղ զետեղված է բազմաթիվ մոտեցումներ, բազմաթիվ ոլորտների շոշափած մարդ-մարդ միջանձնային հարաբերության, հոգեբանության, մանկավարժության, ինչ որ մեզ մանկավարժների դասերակները շատ է անհրաժեշտ։ Տեսնում ենք տարբեր տեսակի շտրիխներ, գիրք, որը գրված է այսպես պետք է անել և այսպես չպետք է անել այդ պրիզմայով։ Ես այս գրքում տեսնում եմ, կարծես թե իմ կյանքիս անցած տարիների դիտարկումները, որ կարծես թե դիաֆիլմի պես գնում են աչքիս առաջով։ Ես նմանեցնում եմ մի քանի կյանքում լսած դերբագների դեպքերի և շատ նմանություններ եմ տեսնում։ Երևի թե ես այդ բաները չհիշեմ, եթե ես գիրքի մեջ հիշողություն չարթնացներ։ Քաղաքի մտավորականները քննարկեցին, վելուծեցին ու նաև համեմատական տարան գրքում ներառված թեմաների շուրջ լսեցին նաև հեղինակի կարծիքը։ Մերի Գոլոլյան, Տիգրան Մարկարյան, Լուրեր։ Ալավերդու Սայատնովայի անվան համարու տավակ դպրոցի աշակերտները արդեն երկրորդ անգամ մասնակցել են Հայ ասպետ ինտելեկտուալ հեռուստախաղին, այս անգամ գրանցելով ավելի լավ արդյունք։ Դպրոցականները հասել են մինչև կիսաեզրափակիչ փուլ, հույս ունեն, որ հաջորդ տարի ավելի լավ կպատրաստվեն և կվերադառնան հաղթանակով։ Գիտելիքը խավարի դեմ պայքարի լավագույն զենքն է։ Հենց այդպիսի զենքով զինված էլ Սայատնովայի անվան համարու տավակ դպրոցի աշակերտները Հայ ասպետ հեռուստախաղից վերադարձել են հաղթանակած։ Թեև եզրափակիչ փուլ չեն անցել, սակայն հեռուստախաղին իրենց մասնակցությունն ու այնտեղից բերած զգացողություններն ու գիտելիքները մեծ ձեռք բերում են համարում։ Առաջին հերթին 70-ից ավելի ընկերներ տվեց ինձ Հայաստանի տարբեր ծայրերից, և այդ ջերմությունը Հայ ասպետյան ընտանիքում, այսպես ասած, լրիվ ուրիշ մթնոլորտ է, իսկ երկրորդ տվեց այնքան շատ գիտելիք, որ դժվար թե այլ պայմաններում հետաքրքրվեինք և այդքան շատ ծանվալով նյութեր ուսումնասիրեինք։ Առաջին փուլը, որ բոլորիս համար էլ հենց սկիզբն էր, բոլորս էլ դժվարանում էինք և փոքրինչ վաղ երկյուղած էինք, վստահ չէինք մեր ուժերի վրա, իսկ այ արդեն երկրորդ փուլում բավականին վստահ էինք խաղում, նույնիսկ տեսքից մեր երևում էր, որ հիմնավորված գիտելիքներով ենք մենք առաջ ընթանում։ Խաղին թեև ներկայացել են 5 հոգանոց թիմով, սակայն նրանց հետևում մի ամբողջ բանակ է կանգնած եղել։ Հայ ասպետ հեռուստախաղին լավագույնս ներկայանալու համար աշակերտների հետ դպրոցի ուսուցիչները ամբողջ ամառվա ընթացքում լրացուցիչ դասեր են անցկացրել, իսկ արդեն հեռուստախաղի ժամանակ հանդիսատեսի շարքերից ուսուցիչներից բացի թիմին աջակցել են նաև դպրոցի այլ աշակերտներ։ ուսուցիչները կարևորում են հեռուստախաղի դերն ու նշանակությունը, քանի որ այն աշակերտներին չակերտավոր ասված պարտադրում է ուսումնասիրել այնպիսի հեղինակներ ու թեմաներ, որոնք դասերի ընթացքում գուցե այդքան մանրամասն ուսումնասիրելու հնարավորություն չունենային։ Մեր փաթեթի մեջ մտնում էին այնպիսի լավ, այսպես կարևոր թեմաներ, ինչպիսիք են ազգային գաղափարախոսությունը, ինչպիսիք է օրինակ հայրենատիրությունը, մեր պահանջատիրության հետ կապված հարցերը, բնության մասին, արվեստի մասին, շատ-շատ հետաքրքիր նյութեր, որոնք երեխաների հետ կմնան ամբողջ կյանքում։ Եթե չլիներ Հայ ասպետը, ճիշտ նշեցին երեխաները, որ իրենք միգուցե եւ չկարդային այդ գրքերը, չխորանային այդ թեմաների մեջ, բայց հեռուստախաղին մասնակցությունը նրանց տվեց անսահման խոր գիտելիք։
հատիկներ, որոնք կիրառում են եւ դասերի ժամանակ եւ ամբողջ կյանքում իրենց պետք կգա։ Համարուտ ավագ դպրոցն արդեն երկրորդ անգամ է մասնակցում Հայասպետին, այս անգամ ավելի լավ ցուցանիշներ են գրանցել։ Դպրոցի աշակերտները հերոստախաղի երկու փուլերում էլ ուժեղ մրցակիցներ են ունեցել։ Կիսաեզրափակիչ փուլում հավաքել են 22 միավոր։ Երկու խաղերի ժամանակ էլ լավագույն մասնակիցներ են ճանաչվել հենց իրենց թիմի աշակերտները՝ Արթուր Սարոյանն ու Նարև Արթումյանը։ Առաջին անգամ շատ էինք վախենում, երբ որ մասնակցեցինք։ Շատ լավ անցավ, բայց երկրորդ անգամ ավելի վստահ, ավելի լավ խաղացինք ու բալերի առումով ավելի գերազանցեցին նախորդ խաղի ցուցանիշները։ Երկու անգամ պատիվ ունեցանք Հայասպետ խաղի շրջանակներում ներկայացնելու ոչ միայն մեր դպրոցը, այլ նաև մեր համայնքը, եւ երկու անգամ էլ կարողացանք հաղթանակով վերադառնալ, որի մեջ ոչ միայն մեր աշխատանքի, մեր աշխատասիրության շնորհիվ այդ ամենը եղավ, այլ նաև մեր ուսուցիչների ճանասիրության շնորհիվ։ Հայասպետ հեռուստախաղից երեխաները վերադարձել են նվերներով, գրքեր ու պաստառներ են ստացել դպրոցի համար։ Աշակերտներին նաև առաջիկայում ճանաչողական շրջայց է սպասվում դեպի Արցախ։ Էմմա Պետրոսյան, Արման Տիտանյան, Լուրեր։ Ալավերդու մշակույթի կենտրոնում Ամանորին ընդառաջ մանկական ներկայացում են բեմադրում։ Փորձերն արդեն ընթանում են։ Փոքրինք հանդիսատեսին տոնական տրամադրություն կպարգևեն տարբեր հեքիաթների ու մուլտֆիլմերի հերոսները։ Ինչ է պատահել ցանցարինա։ Ինչ ես բղավում։ Երևին Անորից երազ է տեսել։ Ամանորյա մանկական նոր ներկայացման առաջին փորձն է։ Պիեսի հեղինակը դերասանական ստուդիայի ղեկավար Արթուր Սիմոնյանն է, ով պիեսը գրելու ժամանակ հաշվի է առել դերասանական ստուդիայի սաների թվականակն ու կարողությունները։ Յակիկոս ջան, պիեսը գրվել է Հովհաննես Թումանյանի Կիկոսի մահը ստեղծագործության հիման վրա։ Ինչպես Կիկոսի մահում, այդպես էլ ջուր չեմ բերում իրանց երևակայության, իրանց այդ ստեղծած Կիկոսի մահվան պատճառով, հա, Կիկոսը վերելավ ծառը, ցած ընկավ քարին, եւ այդպես էլ ջուր չեն բերում։ Յուրաքանչյուր նրանցից ունի իր ցանկությունը, իր կյանքի երազանքը, մեկը ուզում է դառնալ պարուհի, մեկը երգչուհի, մեկը ուզում է դառնալ հայտնի աշխարհում մարտարվեստի տիրակալ։ Վերջում հայտնվում է Կիկոսը եւ հետեւյալ տեքստերով մոտավորապես, որ ես հայտնվել եմ, որպեսզի իմ պապիկը եւ տատիկը իրենց ուզած ջուրը ունենան։ Պիեսում ընդգրկված են նաև մանուկների կողմից սիրված այլ կերպարներ։ Երեք քույրերից մեկին Լաչարինային մարմնավորում է Հերմինե Բադալյանը։ Իր կերպարը բնութագրում է որպես երազանքի հետևից գնացող ու աշխարհում ամեն ինչի մասին մոռացած աղջնակ։ Լաչարինան տենց Լաչար թիթիզ աղջիկա, որ ուզում է պարուհի դառնա ու իր կոնսերվատորիա ընդունվի պարի, այսինքն իր այդ ամբողջը, իր շուրջը ոնց որ պարի աշխարհն է պտտվում, անընդհատ պտտվելով, անընդհատ թռվռալով ինքը քայլում է, կարա ճանապարհին քայլի ու մտածի վարելու մասին, ինչ որ մի երկ ընկնի իր մեջ, ինչ որ մի տեղից ու ինքը շարժվելու, քայլելու ընթացքում նույնիսկ բարի, առանց որևէ երաշտության։ Պիեսը զվարճալի լինելուց բացի նաև ուսուցողական է։ Շեշտը դրված է ոչ թե պարզապես ուրախ կերպարներ ստեղծելու, այլ դրանց միջոցով երեխաներին սովորեցնելու կատարել իրենց առջև դրված պարտականությունները։ Պիեսի խնդիրը դրված է ջուր բերելու խնդիրը, այսինքն լսելու, չլսելու և կոնկրետ անելիքին տեր կանգնելու, հա, պիտի գնային աղջիկները ջուր բերեն, գնացել են և ուրիշ բաներով են զբաղվում։ Այս դեպքում Կիկոսը այդ հարցը լուծում է տալիս։ Սաների հետ միասին կերպարներից մեկին մարմնավորում է նաև Արթուր Սիմոնյանը։ Ներկայացումը փոքրիկ հանդիսատեսի դատին կհանձնվի Ամանորից մի քանի օր առաջ։ Յակիկոս ջան, ներկայացմամբ դերասանական ստուդիան կշրջի նաև համայնքներով, թեև փորձերն արդեն սկսված են, սակայն ստուդիան հագուստի ու կերպարներ ստեղծելու խնդիր ունի։ Հագուստները իհարկե մերը չի, դա բերել եմ ես հետ տանելու, հետ վերադարձնելու նպատակով։ Հագուստներ չունենք ներկայացման, այս պահին ոչ մի ծախս մեզ չի տրամադրվում, պիտի դեպ հագուստները, բացի նաև դեկորացիայի խնդիր կա, հիմա պիտի փորձենք, չգիտեմ որտեղ ես պիտի ստեղծենք այդ դեկորացիան, բայց մի բան կանենք էլի։ Էմմա Պետրոսյան, Տիգրան Մարկարյան, Լուրեր։ Բոլորիդ մաղթում ենք հաճելի հանգստյան օրեր, ցտեսություն։